Հայկական կողմը խաղաղության պայմանագրի տեքստի խմբագրված տարբերակը շուտով կփոխանցի Ադրբեջանին։ Անվտանգության խորհրդի քարտուղարն է գործընթացից փակագծեր բացում։ Վաշինգտոնյան քննարկումներից հետո էր Բաքուն Երևան ուղարկել տեքստի իր տարբերակը։ Հայաստանը հիմա լրացումներ է անում։ Մենք ստացել ենք 5 կետից հետո Ադրբեջանի խաղաղության պայմանագրի տեքստը, կարող եմ ասել, որ այդ տեքստը ըստ մեզ այդքան էլ խաղաղության համաձայնագրի նման չէր։ Հայկական կողմը տեքստի վրա աշխատելիս այն դարձրել է խաղաղության շրջանակային պայմանագիր։ Եթե ուզում ենք, որ համընդհանուր կարգավորում լինի, անհրաժեշտ է բոլոր խնդիրների համար շրջանակային համաձայնության գալ, թե ոնց ենք առաջարկվելու, դա կլինի դելիմիտացիա, դա կլինի ապաշրջափակում, թե մնացած այլ հարցերը, Լեռնային Ղարաբաղ։ Դեռևս վերջնական որոշում չկա խաղաղության պայմանագրով է Լեռնային Ղարաբաղի հարցը լուծվելու, թե առանձին միջազգային մեխանիզմ է ստեղծվելու։ Երևանը կողմ է անվտանգության երաշխիքների ստեղծմանը, Երևանը կողմ է, որպեսզի մեխանիզմ ստեղծի, քննարկում տեղի ունենա Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջև իրավունքների եւ անվտանգության վերաբերյալ։ Որը ֆիքսի խաղաղության պայմաններով։ Դա կարող է ֆիքսվել խաղաղության պայմաններով, դա կարող է միջազգային այլ մեխանիզմով ֆիքսվել։ Գրիգորյանը ենթադրում է, որ երբ Ադրբեջանը գրել է 5 կետերը, դրանցից 3-ով նկատի է ունեցել Լեռնային Ղարաբաղը, առանց անունը տալու։ Այսինքն խաղաղության պայմանագրում որոշակի նախադասություններ կան, որոնցից կարելի է ենթադրել, որ Ադրբեջանը խոսում է Լեռնային Ղարաբաղի մասին, առանց հստակեցնելու։ Հայկական կողմի մոտեցումը այն է, որ եթե որևէ ակնարկ կա Լեռնային Ղարաբաղի մասին, ապա դա պետք է հստակ նշվի։ Լաչինի միջանցքում ադրբեջանցի այսպես կոչված բնապահպանների մասնակցությամբ միջադեպը Գրիգորյանը պրովոկացիա է անվանում։ Բոլորի համար էլ հասկանալի է, որ այնտեղ որևէ բնապահպանական հարց չկա, դա զուտ պրովոկացիա է։ Անվտանգության խորհրդի քարտուղարի խոսքով կա պայմանագրի 2 տեքստ, մեկը Մոսկվայից, մյուսը Բաքվից։ Արևմուտքը Հայաստանին որևէ տեքստ չի առաջարկել, այլ փորձել է միջավայր ստեղծել բանակցությունների համար։ Երևանը շարունակում է դիտարկել Փաշինյան-Ալիև հնարավոր հանդիպման տարբերակը, լինի դա Սանկտպետերբուրգում, Բրյուսելում, թե այլ վայրում։ Անվտանգության խորհրդի քարտուղարը խորհրդարան էր եկել քննարկելու ուժային համակարգի փոփոխությունները։ Հանձնաժողովում հավանության արժանացավ մի նախագիծ, որով ԱԱՑ պետական պահպանության ծառայությունը դառնում է վարչապետին ենթակամարմին։ Պետին նշանակելու է կառավարության ղեկավարը, տեղակալին՝ նախագահը։ Այս պահին կա քաղաքական որոշում, որ ԱԱՑ-ին պետքա թողնվի 3 գլխավոր գործառույթ։ Մեկը հակահետախուզությունն է, հաջորդը սահմանադրական կարգի պահպանումն է, ինչպես նաև տերորիզմի դեմ պայքարը։ Նախագծով սահմանափակվում է պաշտոնաթող վարչապետին ու նախագահին տրամադրվող անձնական պետական պահպանության ժամկետը, ՑՄՀ փոխարինվում է 10 և 7 տարով։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։